Americii Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով տեղակալի պաշտոնակատար Յուրի Քիմը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի արտգործնախարարի հետ եւ քննարկել Լեռնային Ղարաբաղի ճգնաժամի լուծման խնդիրը։ Կառուցողական զրույց է ունեցել Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ Լեռնային Ղարաբաղ մարտահրավերական օգնությունը հասցնելու համար Լաչինի եւ այլ ուղիների անհապաղ եւ միաժամանակ բացման ուղղությամբ առաջընթացի վերաբերյալ։ Երթուղիների բացումն ու ուղիղ բանակցություններն առանցքային են չլուծված խնդիրների լուծման համար։ Ողջունել եմ 3 ուսանողի ազատ արձակումը, գրել է պետքարտուղարության պաշտոնյան X-ի իր օգտահաշվում։ Միացյալ Նահանգների Սենատի միջազգային հարաբերությունների հանձնաժողովը սեպտեմբերի 14-ին լսումներ կանցկացնի Լեռնային Ղարաբաղի ճգնաժամի գնահատման թեմայով։ Լսումներին հրավիրված էր Միացյալ Նահանգների պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով տեղակալ Յուրի Քիմը եւ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունում Կովկասի բանակցությունների հարցով ավագ խորհրդական Լուիս Բոնոն։ Կանադայի խորհրդարանի պատգամավոր Ռեյչել Թոմասն իր անհանգստությունն է հայտնել Լեռնային Ղարաբաղում հայերի հետապնդումների կապակցությամբ։ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի շրջապակումը հանգեցրել է մարդու իրավունքների եւ միջազգային համաձայնագրերի խախտումներին։ Կանադա Արցախ խորհրդարանական բարեկամության խումբը հորդորում է արտգործնախարար Մելանի Ժոլիին եւ լիբերալ կառավարությանը միջոցներ ձեռնարկել Լեռնային Ղարաբաղում հայերի հետապնդումները դադարեցնելու համար։ X-ի իր էջում գրել է Ռեյչել Թոմասը։ Եվրամիությունը Խաղաղության Եվրոպական Հիմնադրամի միջոցով 62 միլիոն եվրո է հատկացրել Վրաստանին նրա պաշտոնունակությունն ուժեղացնելու համար։ Այդ մասին հայտարարել է Թբիլիսի այցելած Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։ Վրաստանի պաշտպանության ուժերի համար ոչ մահաբեր տեխնիկայի առաջին խմբականակը այնտեղի ժամանել ապրիլին, մատակարարումները շարունակվում են։ Այս սարքավորումները կենսական նշանակություն կունենան ճգնաժամերին արագ արձագանքելու համար, ասել է նա։ Երկորյա այցի ընթացքում նախատեսված են Բորելի բանակ ությունները նախագահ Սալոմե Զուրաբեշվիլու, վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլու, արտգործնախարար Իլիա Դարչիաշվիլու հետ։ Բորելը հանդիպումներ կունենա նաև Վրաստանի խորհրդարանում, այցի նպատակն է ծանոթանալ Հանրապետությանը Եվրամիության անդամակցության տեխնատուի կարգավիճակ շնորհելու 12 առաջարկությունների կատարման ընթացքին։ Ամերիկացի գործարար SpaceX-ի ղեկավար Իլոն Մասկը հերքել է CNN-ի ընդդումները, թե 2022 թվականին դադարեցվել է իր Starlink ծառայության հասանելիությունը խրիմում։ Մասկն ընդգծել է, որ այդ տարածքում համակարգը միացված չի եղել։ Միաժամանակ նա խոստովանել է, որ դիմում է ստացել Կիևից ակտիվացնել Starlink համակարգը Սևաստոպոլի շրջանում։ Մասկը բացատրել է, որ դիմումը մերժել է ռուսական նավատորմին հարված հասցնելու մտավախության պատճառով։ Ակնհայտ է, որ Կիևի նպատակն է խորտակել ռուսական նավատորմի մեծ մասը։ Եթե ես համաձայնեի նրանց խնդրանքին, ապա SpaceX-ը կդառնար խոշոր ռազմական գործողության և հակամարտության սրման ակնհայտ հանցակից, ասել է գործարարը։ Դավիթ Մուրադյան, լուրեր։